Պարոն Փաշինյան, քաղաքական այն ուժերը, որոնք հայտ են ներկայացրել մասնակցելու խորհրդարանական ընտրություններին, այդ ուժերին դուք, ձեր թիմակիցները, հատկապես վերջին շրջանում պարբերաբար թիրախավորում եք։ Հիմա դուք ինչ եք ուզում, որևէ ուժ չմասնակցի այդ ընտրություններին կամ օրինակ կարող եք ասել, թվարկել, որ ուժերը մասնակցեն, որոնց մասնակցությունը ձեզ չի վրդովեցնի կամ որոնց հարգանքով դուք կվերաբերվեք։ Քաղաքականությունը ընդհանրապես, հատկապես ժողովրդավարական երկրներում եւ հատկապես ընտրական շրջանում, նրա մասին է, որ քեզ թիրախավորում են, դու ես թիրախավորում, հետո քեզ են թիրախավորում, հետո դու ես թիրախավորում։ Այսինքն, բայց հակառակն էլ ասենք, այսինքն մենք մեզ թիրախավորեն, մենք չթիրախավորենք, դա քաղաքական գործընթաց է։ Ես բոլոր ուժերին էլ վերաբերվում եմ հարգանքով, ժողովրդավարությանը վերաբերվում եմ հարգանքով եւ հիմնականում հարգանքի չափաբաժինը նաև որոշակի կապ ունի նրա հետ, թե ինչքանով են իրենք հարգալից, որովհետև դա հաղորդակից անոթի տրամաբանությունն է, մենք վակուումում չենք կարող ապրել։ Այսինքն, ինչքան կլինեն հարգալից, այնքան կստանան հարգանք, ինչքան կլինեն անհարգալից, այնքան կստանան անհարգալից պատասխան, իհարկե շատ ավելի պակաս անհարգալից, քան նրանք ցուցաբերում են։ Ես ձեր հարցին պատասխանեցի։